հայոց բանակը նախասել որ մենք բնութով ազգային եկեղեցի ենք եւ դարերի խորքից եկած երբեք ազգու բանակ կամ բանակում եկեղեցի տարանջատված չի եղել դա միասնություն է եղել եղել են ժամանակահատվածներ որ ասենք պետականություն չեն ունեցել նաեւ խորհրդային տարիներ դիտեր շատ լավ գիտեք որ բանակը այդպես ազգային ոգի նկարագիր չուներ, բայց փառք Աստծո արդեն այս 25 տարիների ընթացքում ձևավորվեց մեր ազգային բանակը, որ մեր բազում տարիների 600 տարվա իղնու երազանքն է եղել, եւ պետք է ասեմ, որ շատ լավ ու ամուր համագործակցություն կա հայ եկեղեցու եւ հայոց բանակի միջեւ։ Ես կարող եմ մեր թեմի բարագային ներկայացնել արդեն երկար տարիներ Արարատյան հայրապետական խորհուրդն ու պաշտպանության նախարարությունը համագործակցում են իրար հետ եւ արդեն քիչ առաջ մեր հաղորդավարուհին Լիլենան ներկայացրեց թե ինչ գործունեություն է ծավալել։ Ունենք մի ընդհանուր խորագիր, մենք մեր զինվորի կողքին ենք եւ այդ երբոք սկսենք արդեն փաթաթերը բացել, տեսնենք որ մենք մեր զինվորի կողքին ծրագիրը մի փունջ է տարբեր ծրագրերի։ Ենթադրում ենք լավագույնը զինվորին, զինվորականի պարգևատրումը, սուրսարքսի տոնի առիթով, հաղթանակի աղբյուր օգտագնացում ունեցել է այդ պապը և այդ ջերմհարաբերությունը պահպանում է այսօր։ Եվ ընդդեմ այս միջոցառումը, որ կազմակերպել էր, պետք է ասեմ, որ կազմակերպիչը պաշտպանության նախարարությունն էր, 2016 թվականի փետրվարի 18-ին Հայաստանի Հանրապետության նախագահ մի հրամանագիր է ստորագրել, որով երիտասարդների համար եւ ընդհանրապես հասարակության համար ապրի գրավիչ դառնագրավություն ներկայացնի բանակի ծառայությունը եւ կարծում եմ շատ լավ հրամանագիր է։ Եվ այդ ծրագրի շրջանակում այսօր հավաքվում ենք Արարատյան հայրապետական թեմի առաջնորդանում եւ կազմակերպիչները մեր թեմի երիտասարդած դիրքերն են իհարկե, նաեւ պաշտպանության նախարարությունը։ Ես կարծում եմ, որ հենց այս տարեմուտի արդեն նոր տարվա շեմին արդեն հասել, մի քանի օր է մնացել, որպեսզի դեպի նոր տարի անցնենք, կարծում եմ, որ այս միջոցառումը, որ կազմակերպել են մեր երիտասարդները, շատ ուսուցողական է եւ կուզենայի, որ նաեւ մի կոչ անեմ մեր լրատվամիջոցներին, ծրագիրը լավ ներկայացնել, մի քիչ երկար ներկայացնել, որտեղ շատ կարճ եք ներկայացնում։